Ai să încep să ajungem în de scari sor ne coach în ce va ajungem. Ești o tip of pinche ne, de ultime ce. Im tipun cum ma cam nas atasum en canai. Im asimter sanaki. Unor maire, ce bitir ăsta. Hayastanum el artasvelu tek chika. Yev yete Piti atasın kosi, uremen piti et materyasın patko kutuner. Hima petke, yes içerim deste, borovete yesem iste rizkorin yedi. Yev, mes batsat zakapes, petçi oriş formet rekavari. Jogorta peti işni, kançi işkanı çarına, yev hark adri, hamur hama batasın kaylay. Ay tarbelak çıka, ay spahin tol, borove mek asin, çasin zanis takpas mekir çıka. Ay spahin niyayin jogorta karo gayar kadra gishkan çarına. Borove kakakakanuş dara, uje çuni, dara zoyu çuni, çuni, dara hegnak uçuni çuni. Niyayin jogorta, piti içini, ay rızdes ambok çıra parakı minçer yereko, hima adar spasumenk, matatumenk, aşkatank yen, matatumenk, չնայած հիմա պետք է թողնել այդ աշխատանքը, որտեղ վաղը որ ռումբը բայց Երևանի մեջ հաստատ աշխատանքի դեղում չեն մնալու, չէ՞, վազելու են իրենց երեխային փրկել։ Հիմա Ստեփանակերտում բոլորը վազում են իրենց երեխաներին փրկելու։ Հետևաբար պետք է այդ ցավը գրի ամենայն կրծքի տակ։ Եվ հիմա այս բանը երկը ամենակարճ այստեղ է, այստեղ է որոշվում եւ Արցախի ճակատագիրը, եւ Հայաստանի ճակատագիրը, եւ Երևանի ճակատագիրը, եւ ամբողջ հայության ճակատագիրը։ Ուրիշ ասելիք չկա, հասկանում եք, ամեն ինչ ասվել է արդեն, ամեն ինչ արվել է արդեն, պետք է ընդհանրապես շատ կարճ ճանապարհ նստել ես հրապարակը, հարկադրել, որ այս կառավարության շենքում որոշում կայացվի, չկա այստեղ մարդ, փախել են, ուրեմն պետք է խորը ձևավորեն, մտնել այնտեղ և ձևավորել, ձևակերպել ճիշտ որոշումը։ Իսկ արդյոք այս իշխանությունը կկատարի ժողովրդի ցանկությունները։ Իշխանությունը ժողովրդին է պատկանում։ Այս իշխանությունը չի կատարելու, իրեն պետք է հարկադրել։ Գլուխը կողքին հարկադրել։